Բարիօր ուղիղ եթերում ազատության զորերի թողարկումն է։ Սա իսկական քաղաքական հետապնդում է, այսպես է արձագանքել այսօր Հայրենիքի փրկության շարժման վարչապետի թեկնածու Վազգեն Մանուկյանը քնչական կոմիտե մտնելիս լրագրողների հետ ճեպազրույցի ժամանակ։ Այսօր նա հրավիրվել էր որպես մեղադրյալ հարցակնվելու։ Քնչական կոմիտեն քրեական գործ է հարուցել, որով Վազգեն Մանուկյանին ներգրավել է որպես մեղադրյալ իշխանությունը զավթելուն, տարածքային ամբողջականությունը խախտելուն կամ սահմանադրական կարգը բռնի տապալելուն ուղված հրապարակային կոչեր անելու հոդվածով։ Մանուկյանը փետրվարի 20-ին ազատության հրապարակում հրավիրված հարահավաք հայտարարել էր, պետք է պատրաստ լինել կայծակնային արագությամբ ապստամբելով վերցնել իշխանությունը։ Քրեական գործ է այս, դա իսկական քաղաքական հետապնդում է։ Նայեք, մեր երկրում վերջի 2.5 տարվա ընթացքում գոնե ամիսը 1 խախտվում է սահմանադրությունը, խախտվում են հիմնական օրենքները, ստորում երկրի ղեկավարի կողմից։ Ամենավերջինը, որը, ամենավերջինը չէ, բայց մեկը, որ ինձ ճչացող է, պատերազմի ժամանակ ինքը չձևակերպեմ ինչ պատճառներով, բայց պատերազմը խայտառակ պարտությունից հետո արդեն ոչ ռազմական վիճակում ինքը շարունակում է տալ Սյունիքի հողերը։ Դա նշանակում է ամենամեծ հանցագործությունը, որը կարող է կատարվել, եւ ամենամեծ խախտումը սահմանադրության։ Ես կարծում եմ, որ իր դեմ պետք է քրեական գործեր հարուցել եւ հետապնդել։ Հենց մեղադրանք է առաջադրվում, դրա համար են հրավիրել, այո։ Հիմիկվայինց կարող եմ ասել, որ չեմ ընդունում, ես ասել եմ այն, ինչ որ ասել եմ, թող իրանք որոշեն, դա ինչ է նշանակում։ Պարոն, փոշմանել եք ձեր ասածի համար։ Երբեք, եթե ինձ կալանավորեն, հազարավոր մարդիկ կան, որ կշարունակեն այդ պայքարը, որտեվ դա իմ քմաջուկը չի, այս պայքարը իմ քմաջուկը չի, այս պայքարը իսկապես համաժողովրդական փրկության միակ ելքն է, ազատվել այս վարչապետից, կառուցել նորից նոր դեմոկրատական ազգային պետություն։ Դա մեր ժողովրդի ցանկությունն է, եւ ժողովուրդը իր ցանկությունը կկատարի անկախ նրանից ես կալանավորված եմ թե ոչ։ Ով ասեց, որ լուրջ չեմ վերաբերվում, լուրջ եմ վերաբերվում, ուղղակի ասեցի, որ մեծ անհանգստություն չունեմ, որտեւ կարևորագույնը այս պայքարի շարունակությունն է, եւ իմ դեմ քրեական գործ կհարուցեն, չեն հարուցի, կալանավորեն, չեն կալանավորի։ Ես համոզված եմ, որ այս գործը շարունակվելու է։ Իմ համար հիմա ամենակարևորը այդ գործը ավարտին հասցնելը, Նիկոլ Փաշինյանին քշել այդտեղից։ Դա ավելի կարևոր է, քան չէ, կալանավորել ինչ մի քանի օր կհանգստանաս կամ մի քանի առի։ Վազգեն Մանուկյանի նկատմամբ խափանման միջոց է կիրառվել չհեռանալու մասին ստորագրությունը, քիչ առաջ տեղեկացրեց քնչական կոմիտեն։ Հաղորդագրության մեջ նշվում է, որ ընդդիմադիրների վարչապետի թեկնածուին մեղադրանք է առաջադրվել իշխանությունը զավթելուն, տարածքային ամբողջականությունը խախտելուն կամ սահմանադրական կարգը բռնի տապալելուն ուղված հրապարակային կոչերի համար։ Շարունակվող հանրահավաքների ֆոնին աստիճանաբար աճում է կորոնավիրուսի նոր վարակակիրների թիվը։ Կորոնավիրուսի դեպքերի թիվը 3 աճերը 491-ով գրանցվել է, հիվանդությունից մահվան ևս 6 դեպք։ Կառավարությունը արդեն ահազանգում է 3-րդ ալիքի մասին։ Ըստ առողջապահության նախարարի, միայն 1 ամսում նոր դեպքերի թիվը 6%-ից դարձել է 16%։ Անհրաժեշտություն են տեսնում նորից վերադառնալու կանխարգելիչ միջոցառումների խիստ պահպանմանը։ Հակառակ դեպքում նորից կանցնենք սահմանափակումների։ Վերջին ընթացքում մենք ունենք հիվանդացության աճ եւ 3-3 դրությամբ 2922 հետազոտությունից մենք ունենք 491 դրական դեպք, ինչը ուրեմն հետազոտվածների 16%-ն է։ Եթե մենք հունվար-փետրվար ամսի սկզբին ունեինք թեստավորվածների մեջ 5-7% դրական դեպքեր, ապա ինչպես տեսնում ենք, մենք արդեն մինչև 16 եւ հաջորդ շաբաթ մեր կանխատեսումներով այս թիվը կավելանա։ Ինչ պիտի անենք։ Պիտի վերադառնանք դիմակների եւ այլ կանխարգելիչ միջոցառումների խիստ պահպանմանը, եւ եթե մենք ուզում ենք պաշտպանել մեր հարազատներին, պաշտպանել մեզ նոր սահմանափակումների կիրառումից, ապա պետք է ամեն բան անենք մեր կողմից, որպեսզի կանխենք հիվանդության տարածումը։ Հատուկ ուշադրություն եմ ուզում դարձնենք, որ առաջիկա օրերին, մարտի 8-ի հետ կապված, մենք ունենալու ենք բավական շարժի ավելացում եւ առևտրային կենտրոններում եւ հյուրատներում։ Ուստի խնդրում եմ, հորդորում եմ եւ վերահսկողական մարմիններին առանձնակի ուշադրությունն եմ ուզում հրավիրել, որ
տրանսպորտում, առևտրային կենտրոններում, հյուրատներում հստակ հսկողությունը իրականացվի։ Եվ անկախ հսկողությունից էլ մեր ուրեմն կարգապահությամբ պիտի ներդրում ունենանք պաշտպանելու մեր առողջությունը, մեր տնտեսությունը և ստեղծենք հնարավորություն պահպանելու կառավարելիի շրջանակներում։ Մենք այսօր արդեն իսկ վերսկսում ենք երկու հիվանդանոցների ծավալման աշխատանքները, ներկայումս մենք ունենք 865 ծավալված մահճակալ, որից զբաղված է 808-ը, և ընթացս կավելացնենք մահճակալների թիվը։ Բայց անգամ եթե մենք ի վիճակի լինենք բոլորին պատշաճ բժշկական օգնություն տրամադրելու, գիտեք, որ հիվանդացությունը ունի մոտ 20%-ի մոտ ծանր ընթացք, իսկ 5%-ի մոտ ծայրահեղ ծանր ընթացք։ Պատվաստանյութերի հետ կապված մենք նորություն չունենք։ Պան վարչապետ, պատվաստանյութերի ձեռքբերման աշխատանքները ընթանում են, Կովաքսի հարթակում բանակցությունները շարունակվում են, որոշակի ընդհանուր դանդաղում կա պրոցեսների, բայց մենք մեր գործընկերների, մեր պարտներների, այլ երկրների հետ փորձում ենք նշում բարձնել, որպեսզի հասանելիությունը զարգացող երկրների ապահովի, ընթանում են աշխատանքները, հույս ունենք, որ գարնան ընթացքում մենք պիտի արդեն առաջին խմբականակը ունենանք։ Ռուսական կողմի հետ էլ բանակցությունները ավարտված են առաջին խմբականակի հետ կապված, պայմանագիրը կնքման փուլում է, ակնկալում ենք առաջի ամսվա մեջ նաև այս խմբականակի ներգրումը։ Սակայն ուզում եմ նշել, որ պատվաստանյութերի իհարկե ներմուծումը և պատվաստան գործընթացին զուգընթացել, մենք դեռ պիտի պահպանենք դիմակների կրումը, դա մեր որոշումը չի, դա համընդհանուր այսպես մոտեցում է, որը նաև մենք պիտի պահպանենք, և մի այսպիսի թյուրը բռնում էլ կա, որ եթե վարակվել և լավացել են անձինք, ապա նրանք ավելի դժկամությամբ են կրում դիմակներ, բայց մենք որևէ ապացուցված գիտական մոտեցում չունենք, որ այլ շտամերով նրանց կողմից վարակումը բացառված է։ Ուստի խնդրում եմ, անգամ եթե վարակվել և առողջացել են քաղաքացիները, պահպանեն այս կանոնները։ Շիրակի մարզպետարանի դիմաց 3 նորից հավաքվել էին գերեվարված զինծառայողների հարազատները, պահանջում են հանդիպում վարչապետի հետ։ Հստակ պատասխաններ, երբ որդիները տուն կգան։ 44-օրյա պատերազմի ավարտից հետո Հադրութի շրջանի Խծաբերդի դիրքերից 62 շիրակցի զինվորներ գերեվարվեցին։ Հարազատները, նրանցից շատերին ճանաչել էին ադրբեջանցիների տարածած տեսանյութերում, մինչև որս Ադրբեջանը վերադարձրել է նրանցից 8-ին, թեև մեկ անգամ չէ, որ այդ երկրի նախագահ Իլհամ Ալիևը հայտարարել է, որ պատերազմից հետո գերեվարածներին պաշտոնական Բաքուն համարում է դիվերսանտներ և չի պատրաստվում վերադարձնել։ Պատերազմից հետո Հադրութի շրջանի Խծաբերդ գյուղի մոտ գերեվարված շիրակցի պահեստազորայինների մայրերը երեք հենց շիրակի մարզպետարանի շենքում էին բողոքի ակցիա կազմակերպել։ Մայրերն ասում են, այլևս չեն կարող սպասել, թե իրենց զավակներին երբ տուն կվերադարձնեն։ Գերեվարված 62 շիրակցիներից միայն 8-ն է հայրենադարձվել։ Մենք ստիպված ենք ընդհատել այս ռեպորտաժը, Վազգեն Մանուկյանը քիչ առաջ փաստորեն դուրս եկավ քնչական մարմնից, տեղափոխվենք այնտեղ և լսենք ինչ են ասում։ Ոնա ձեզ ներկայացնել իրավիճակի հետ։ Ոչ, ինչու՞ պետք է ցուցմունք տամ, ասացի չէ, որ ցուցմունք չեմ տա։ Բայց հատկապես որ խոսքերն էին, հա, այսպես առաջացել մեր իրավապահների հետաքրքրությունը։ Բազմաթիվ խոսքեր կային, նաև պլանապլան են։ Ոսկե կայծակնային արագությամբ աշխատում։ Կայծակնային արագությամբ կանչեցին քնչական կոմիտե, հա։ Իսկ իրեն չպարզաբանեցին, օրինակ այդ խոսքերի մեջ որտեղ են իրենք հանցած։ Խոսակցություն չգնաց, պարզաբանում չեղավ, որտեղ ես ոչ մի հարցի չեմ պատասխանել, այդ տեսակետից որևիցե պարզաբանում լինել չէր կարող։ Արամ ջան, արի վերցրու քո ձեռքը, ղեկը։ Հա, ապստամբության մասին դուք արդեն մի քանի ամիս է խոսում եք։ Ձեր կարծիքով ինչու հենց հիմա գործ հարուցվեց։ Բայց տեսախցիկների նայ ես չեմ իմանում։ Չեմ իմանում։ Քաղաքական արի։ Պարոն Արտեվանյան, իրավական տեսանկյունից ինչ կարող եք ասել, ինչ պրոցեսներ էին եւ ներսում ինչ գործողություններ կայացան։ Հարգելի գործընկերներ, մի աստիճան իջնեմ։ Հարգելի գործընկերներ, ընդհանուր ներկայացնեմ։ Առաջինը
պրիմիտիվ քաղաքական հետապնդման հետ գործ ունենք։ Այսինքն պարզ է, չէ՞, որ երբ քաղաքական իշխանություն ունենում է քաղաքական հակառակորդ, վերջին 3 տարիների ընթացքում տեսնում ենք, որ անպայման պետք է լինի քրեական գործ։ Տվյալ դեպքում գործ ունենք մի քանի քաղաքական հայտարարությունները իբրև քրեական օրենսգրքի հետ առնչության մեջ դիտարկելու քնչական կոմիտեի մի փորձ, որը պարզ է, որ պատվեր է պարզապես։ Խոսքերից մեկը վերաբերում էր պլան A, պլան B-ին։ Պարզ է, չէ՞, արգելի գործընկերներ, որ եթե պլան B-ին ուղված կոչ լիներ, ապա պլան B-ի իրացումը կտեսնենք։ Սա առաջին։ Երկրորդ, խոսվում է, որ երբ պատգամավորների վերաբերյալ մի քանի հայտարարություններ էին հնչել հանրավայրի ժամանակ, կարծում եմ առնվազն դրա մասին նաև հայտարարությամբ եմ հանդես եկել, դա պետք է դիտարկվի 2018 թվականի ապրիլ-մայիս իրադարձությունների հետ ուղղակի կապի մեջ։ Եթե թույլատրելի է համարել մեր քնչական կոմիտեն դատախազությունը, սև լենտեր փակցնելը, դագաղներ տանելը ՀԿ պատգամավորների մոտ, ապա տվյալ դեպքում Վազգեն Մանուկյանի հայտարարությունը դրանից տասնապատիկ ավելի նվազ է, որովհետև խոսքը գնում է հանրային պարսավանքի մասին։ Այո, հանրային պարսավանքի պետք է արժանանան այն քաղաքական գործիչները, որոնք առնչություն ունեն նոյեմբերի 9-ի կապիտուլյացիոն փաստաթղթի հետ։ Դա կարծում եմ առնվազն բխում է նաև մեր հանրության իմունային համակարգից։ Չի կարող լինել այնպես, որ այդ անձինք մի հատ է գովաբանման ենթակա լինեն։ Խոսքը քաղաքական հայտարարությունների մասին էր։ Այս պայմաններում խոսել քրեական օրենսգրքի այդ առնչության մասին առնվազն աբսուրդ է, եւ նաեւ նշված հանգամանքն է, կներեք ավարտեմ, նաեւ հենց այդ հանգամանքն է, որ մեղադրանքի էությունը առհասարակ պարզ չէ, եւ պարզ չէ առնչությունը այդ մեղադրանքի քրեական օրենսգրքի հոդվածների հետ եւս արձանագրվեց այսօր։ Խափանման միջոցը կիրառվել է ստորագրություն չհեռանալու մասին, որը բնականաբար ողոքարկվելու է, պատկերացրեք բոլոր հնարավոր քրեադատավարական գործիքներով արձագանքելու ենք այս իրավիճակին, ընթացքը տալու ենք։ Երկրորդ կարծիք չկա, որտեղ պատկերացրեք ինչ խափանման միջոց պետք է կիրառվի, որը ունենա հիմք Վազգեն Մանուկյանի նկատմամբ։ Այսինքն լավ, եթե քրեական գործը հարուցել են, պատվերը կատարել են, խափանման միջոցը ինչ առնչություն ունի։ Խոսքը Հայաստանի Հանրապետության առաջին վարչապետի մասին է, որը կարծում եմ իր կյանքի ընթացքում դրսևորել է այնպիսի վարքագից, որ նույնիսկ տեսական որևէ ռիսկի մասին խոսք լինել չի կարող այս պարագայում։ Ինչ վերաբերում է այն արտահայտություններին, որոնք կարող է տպավորություն առաջացրած լինեն, դուք արտահայտություններից մեկն էիք վկայակոչում շենքերի շինությունների հետ կապված, տեսեք, քրեա իրավական տեսանկյունից հարցը դիտարկելու համար ցանկացած կոչ պետք է լինի իրական, եւ իրական լինելու մասով պետք է լինի հետևանքը։ Այսինքն քաղաքական բնույթի հայտարարությունը քրեա իրավական ներգործության տիրույթից տարբերվում է բացառապես իր իրականության եւ հետևանքների տեսանկյունից գնահատման։ Եթե Վազգեն Մանուկյանը ունենար նման ցանկություն, նման կոչ անելու, ապա դա ունենալու էր հետևանք։ Եթե հետևանքը չի եղել, իսկ կարծում եմ բոլորս տեղյակ ենք, չէ՞, որ հետևանքը չի եղել, թե չէ երևի լսած կլինեինք, ապա դրանով էլ այս հարցը սպառված է եւ փակված։ Այսինքն գործ ունենք քաղաքական պրոցեսի հետ, միջամտելու վճռական ցանկության հետ։ Բայց հոդվածը ասում է հրապարակային կոչեր հնչեցնել են, ճիշտ է։ Հրապարակային կոչերը կոնկրետ պետք է վերաբերեն իշխանությանը զավթելուն, սահմանադրական կարգը տապալելուն եւ այլն։ Այսինքն կոնկրետ կոչը պետք է լինի հասցեական, թիրախավորված եւ իր մեջ ունենա իրական բնույթ։ Տեսեք, տեսեք, իրական օրենսգրքի խախտում չկար, այդ դեպքում փոթ մտալուց ինչու հրաժարվեց բանը։ Երբ քաղաքական հետապնդում է տեղի ունենում, հարգելի գործընկերներ, որևէ մի պաշտպանի չեք հանդիպի, ով որ պետք է ասի, որ իր պաշտպանյալը պետք է տա ցուցմունք, դա իմ դիրքորոշումն է եղել, որը կիսել է պարոն Մանուկյանը, քանի որ քաղաքական հետապնդման պայմաններում նման ցուցմունք տալու անհրաժեշտությունը չկա, քանի որ չի կարող այն քննության առարկա դառնալ։ Պարզ է, չէ՞, որ ինչ ցուցմունք էլ տաս, միևնույնն է, եթե պատվերը տրվել է, պետք է այն իրացվի։ Սա կարծում եմ պարզ աքսիոմատիկ ճշմարտություն է։ Բացի դրանից նորից եմ ասում, իսկ ինչի դուք այլ կարծիք ունեք, քան ներկայիս քաղաքական իշխանության մասով, որովհետև ուղակի մի հատ խնդիր կա, քաղաքական պատվեր կարող են տալ քաղաքական իշխանությունները։ Եթե օրինակ ունը կարող է տալ քաղաքական պատվեր, եկեք դա քննարկենք։ Անունների մասով կարծում եմ շատ հստակ է, դա պետք է լինի Հայաստանի Հանրապետության վարչապետի եւ իրեն մերձավոր շրջապատի կոմից, այսինքն ազգային ժողովի ներկայացուցիչներ եւ կառավարությունը։ Երկրորդ կարծիք չկա։ Ինչ խնդիր է լուծվում այս քրեական գործի հարցում։ Ինչ էին ուզում անել իրականում։ Տեսեք, իրականում կարծես թե այսինքն նրան չեն փոխում։
ձերբակալելու, խափամամիջոց կալանավորում կիրառելու մասով ես առնվազն վստահ եմ, որ նման ցանկություն եղել է, իհարկե կլիներ, ուղղակի դրա համար պետք է գոնե որոշակի հիմքեր փորձեն ստեղծել։ Զինված ուժերի գլխավոր շտաբի պետի նախկին տեղակալ Տիրան Խաչատրյանը դիմել է վարչական դատարան անբավեր ճանաչելու իրեն պաշտոնից ազատելու վերաբերյալ նախագահի հրամանագիրը։ Ներքաղաքական վերջին լարվածությունը ծագեց հենց Տիրան Խաչատրյանին աշխատանքից հեռացնելու հետևանքով։ Նրա պաշտոնանկությունից հետո գլխավոր շտաբի պետ Օնի Գասպարյանը եւ մյուս բարձրաստիճան զինվորականները հանդես եկան վարչապետի հրաժարականի պահանջով։ Վերադառնանք ընդհատված նյութին։ Շիրակի մարզպետարանի դիմաց 3 նորից հավաքվել էին գերեվարված զին ծառայողների հարազատները, պահանջում են հանդիպում վարչապետի հետ։ Հստակ պատասխաններ, երբ որդիները տուն կգան։ 44-օրյա պատերազմի ավարտից հետո Հադրութի շրջանի Խծաբերդի դիրքերից 62 շիրակցի զինվորներ գերեվարվեցին հարազատները։ Նրանցից շատերին ճանաչել էին ադրբեջանցիների տարածած տեսանյութում։ Մինչև օրս Ադրբեջանը վերադարձրել է նրանցից 8-ին, թեև մեկ անգամ չէ, որ այդ երկրի նախագահ Իլհամ Ալիևը հայտարարել է, որ պատերազմից հետո գերեվարվածներին պաշտոնական Բաքուն համարում է դիվերսանտներ և չի պատրաստվում վերադարձնել։ Պատերազմից հետո Հադրութի շրջանի Խծաբերդ գյուղի մոտ գերեվարված շիրակցի պահեստազորայինների մայրերը երեք հենց շիրակի մարզպետարանի շենքում էին բողոքի ակցիա կազմակերպել։ Մայրերն ասում են, այլևս չեն կարող սպասել, թե իրենց զավակներին երբ տուն կվերադարձնեն։ Գերեվարված 62 շիրակցիներից միայն 8-ն է հայրենադարձվել, մյուս 54-ի հարազատներն անընդմեջ ձգձգվող վերադարձի գործընթացի պատճառով հայտնվել են անհելանելի ու անորոշ վիճակում։ Եվս մեկ հանդիպում ու հստակ պատասխան եմ պահանջում վարչապետ Փաշինյանից։ Վարչապետի հետ հանդիպում ունեցա։ Ունեցել ենք, հա, բայց հստակ պատասխան, հստակ պատասխաններ մենք չենք ունեցել։ Նորից ենք ուզում, հենց վաղվա մասին է խոսքը, վաղը նորից հանդիպում, մեզի հստակ պատասխան է պետք մեր երեխաների ճակատագրի մասին բերելու, կոնկրետ բերելու, եսօր եկուց, եսօր եկուց։ Էլ հնարավոր չէ սպասել, էլ հնարավոր չէ սպասել, ոչ մեկը չի, մեզ հստակ պատասխան չեն տալիս, մենք մնացել ենք անելանելի վիճակի մեջ։ Մոլորված չգիտենք ում դիմենք, պատասխան չկա։ Մեզի կոնկրետ պատասխանը, պատասխանը երեխեքին վերաբերյալ գործեր է ձեռնարկվում, ինչ պատերնի այդ հարցը։ Համ կխնդրենք, համ էլ կպահանջենք, իշկան սպասենք, կան եկուց մեզի պատասխան են։ Այս հարցի լուծումը, պատասխանը մեզի շնորհակալություն։ Մեր երկրի վարչապետը, գերագույն հրամանատարը գա մեզի վերջնական պատասխան տա, ինչ պատերնի այս հարցը։ Գերիների հարազատները նաև կրկին պահանջեցին, որ որևէ քաղաքական ուժ չփորձի շահարկել գերիների հարցը, իրենք միայն իրենց զավակներին են պահանջում։ Մենք ոչ կուսակցական ենք, ոչ ես կողմից ենք, ոչ են կողմից ենք, մեզի պետք է մեր երեխեքի հարցի լուծումը։ Եթե այսօր օրվա ընթացքում հստակ պատասխան չստանան, հարազատները մտադիր են դիմել ավելի կտրուկ գործողությունների, թե ինչ քայլեր կձեռնարկեն, կորոշեն բոլոր ծնողներով քննարկելուց հետո։ Երեք ազգային ժողով կառավարություն հարց ու պատասխանի ժամանակ գերիների հարցին անդրադարձել էր արտգործնախարար Այվազյանը, պնդելով, թե այս հարցում տարբեր երկրների ղեկավարներ ու միջազգային կառույցներ ավելացնում են միջազգային ճնշումն Ադրբեջանի վրա։ Այդուհանդերձ իր վերջին ասուլիսում Իլհամ Ալիևը հայտարարել էր, թե Բաքուն վերադարձրել է բոլոր գերիներին, Ադրբեջանում պահվում են միայն ահաբեկիչներն ու դիվերսանտները։ Ադրբեջանն ու Պակիստանը աշխատում են համատեղ զորավարժությունների ուղղությամբ։ Արցախյան երկրորդ պատերազմի ընթացքում ըստ հայկական կողմի ադրբեջանցիները դիմել են նաև Պակիստանի օգնությանը։ Երրորի այցով Բաքվում գտնվող Պակիստանի զինված ուժերի միացյալ շտաբի ղեկավարը Ալիևին հայտնել է, որ Ադրբեջանի հաղթանակը տոնել են նաև իրենց երկրում։ Պակիստանը այն քիչ երկրներից է, որ չունի դիվանագիտական հարաբերություն Հայաստանի հետ և չի ճանաչում Հայաստանը։
Ադրբեջանն ու Պակիստանը ցանկանում են համատեղ զորավարժություններ անցկացնել։ Բաքուն պատրաստվում է Իսլամաբադից նոր սպառազինություն ձեռք բերել։ Ռազմական ոլորտում նոր դաշնակցի հետ Ալիևի վարչակազմի համագործակցության նպատակը տարածաշրջանում խաղաղություն հաստատելն է։ Երեկ հայտարարում էր Ադրբեջանի առաջնորդը Բաքվում հյուրընկալելով Պակիստանի զինված ուժերի Միացյալ Շտաբի ղեկավար գեներալ Նադիմ Ռազայի գլխավորած պատվիրակությանը։ 44-օրյա Ղարաբաղյան պատերազմը ազմի ընթացքում ըստ Հայաստանի իշխանությունների ադրբեջանական կողմից ռազմական գործողություններում ներգրաված են եղել նաև Պակիստանի բանակի հատուկ ջոկատայինները։ Այդ մասին հայտարարել էր նաև վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Բաքվում Ալիևի հետ հանդիպմանը Պակիստանի զինված ուժերի բարձրաստիճան պաշտոնյան Ադրբեջանի իշխանություններին շնորհավորել է։ Հազարավոր մարդկանց կյանքեր խլած արյունալի պատերազմում հաղթանակ տանելու կապակցությամբ և շեշտել, որ այդ հաղթանակը տոնել են նաև Պակիստանում։ Մեր երկրների միջև հարաբերությունները երկար պատմություն ունի։ Պակիստանն աշխարհի այն սակավաթիվ երկրներից է, որը դիվանագիտական հարաբերություններ չի հաստատել Հայաստանի հետ, պաշտոնապես չի ճանաչել Հայաստանը ադրբեջանական հողերի օկուպացիայի պատճառով, իր հերթին հայտարարում էր Ադրբեջանի նախագահը։ Նրա խոսքերով Ադրբեջանի և Պակիստանի միջև ռազմական համագործակցությունը մեծ պոտենցիալ ունի։ Ադրբեջանում ծանոթ են Պակիստանի պաշտպանական արդյունաբերական արտադրանքին, ստացել են և ցանկանում են շարունակել այդ գործընթացը։ Այժմ համատեղ զորավարժությունների անցկացման ժամանակն է, հայտարարում էր Իլհամ Ալիևը։ Վերջին տարիներին Բաքուն և Իսլամաբադ հետևողականորեն խորացնում են կապերը ոչ միայն ռազմական, այլ նաև տնտեսական, մշակութային, կրոնական ոլորտներում։ Վերջերս Բաքվի պետական համալսարանում ադրբեջանցի ուսանողների համար բացվել է Պակիստանի պետական լեզվի ուրդուի ուսուցման կենտրոն։ Պակիստանում ադրբեջանի կառավարությունը գործարկել է լրատվական կայք։ Մահմեդական երկու երկրները սերտորեն համագործակցում են, հատկապես միջազգային կառույցներում։ Իսլամաբադը պաշտպանում է Բաքվի դիրքորոշումը Ղարաբաղի հարցում, Բաքունի պատասխան Քաշմիրի հարցում։ Երկու երկրների հարաբերություններում նշանակալի իրադարձություն էր ադրբեջանցի զինվորականների մասնակցությունը Պակիստանում տեղի ունեցած ռազմական շքերթին։ Մինչ այդ ադրբեջանական զորքը ներկա է եղել միայն Թուրքիայում և Ռուսաստանում տեղի ունեցած զորահանդեսներին։ Մարդու իրավունքների ոտնահարման առումով աշխարհի վատարագույն երկրներից համարվող Ադրբեջանը դաշնակցին կամ ադրբեջանական մամուլի բնորոշմամբ իր նոր մեծ եղբորը հավատարմությունը ցուցադրելու նպատակով անցած տարի ընդհուպ հրապարակավ դատապարտել է Հնդկաստանի կողմից Քաշմիրում մարդու իրավունքների խախտումները։ Երեկ Միանմայի տարբեր քաղաքներում բողոքի զանգվածային ակցիաների ընթացքում ոստիկանության հետ ցուցարարների բախումներում առնվազն 38 մարդ է զոհվել։ Այս մասին հաղորդում են տեղական լրատվամիջոցները, որոնց փոխանցմամբ անվտանգության ուժերը կրակ են բացել ցուցարարների ուղությամբ։ Երեք զոհվածների թիվը ամենամեծն է երկրի ռազմական կառավարման դեմ զանգվածային ցույցերի մեկնարկից ի վեր։ Պետական հեղաշրջումից անցած շուրջ մեկ ամսվա ընթացքում ըստ ՄԱԿ-ի արդեն 5 տասնյակից ավելի քան մարդ է զոհվել։ Հիշեցնենք, Միանմայում փետրվարի 1-ին զինվորականներ իրենց ձեռքը վերցրին իշխանությունը, ձերբակալեցին երկրի այժմ նախկին ղեկավարների և հայտարարեցին արտակարգ դրություն։ Գեներալները դա բացատրում են անցած տարվա ընտրություններում լայնամասշտաբ կեղծիքներով և խոստանում 1 տարի անց կազմակերպել նոր ընտրություններ։ Այս ժամի համար այսքան էինք նախատեսել, հաջորդ թողարկումը արդեն ժամը 14:00-ին։